Ucrainai nahagaa patrastvume het paterazmakan verakangnogakan ashxatankerin. Gohe vor arevmutk'e zenk e talis, bayts uzume naev phogh masnagetner nerdrumner arachin ertin amerikatsinerits. Mi zaplanovali ambitniy proyekt. Paterazmits heto Ukrainan verakangnelu havaknot tsragrer unenk. Hravirum enk zez masnatsel drants. Miatsial nangneri arashnortutyan shnoriv menk zenk enk stanum, vor paykarenk azatutyan hamar. Bayts petk'e i tsuits dnel naev azat ashkhari tntesakan arachnortutyune. Vladimir Putin arevmutkin megadrel e inknamorrats պատժամիջոցներով համաշխարհային պարենային ճգնաժամ սադրելու մեջ, հերքելով մեղադրանքները, թե մեղավորը Մոսկվան է։ Հենց որ պարզ դարձավ, որ մեր պարարտանյութը դուրս է գալիս միջազգային շուկայից, բարձրացան ոչ միայն դրանց, այլև գյուղատնտեսական ապրանքների գները։ Ռուսաստանն այստեղ կապ չունի, մեր գործընկերները բազում սխալներ են թույլ տվել, ու հիմա մտածում են ում մեղադրել դրա համար։ Պուտինի խոսքով պատժամիջոցները անմտություն են, դրանից հատկապես տուժում են եվրոպացիները, որտեղ սպասվում են տնտեսական նոր խնդիրներ։ Իրավիճակն ավելի է վատանալու, ամերիկացիները, բրիտանացիները, անգլոսաքսերը պատժամիջոցներ էին սահմանել, բայց հետո հասկանալով, թե ինչ է կատարվում, դրանք վերացրել էին, իսկ եվրոպացիները ոչ։ CNN-ը սկանդալային տեղեկություն է հրապարակել, ըստ որի Միացյալ Նահանգները մեծ Բրիտանիան ու Եվրամիությունը դիտարկում են ուկրաինական պատերազմը դադարեցնելու տարբերակներ առանց Ուկրաինայի։ Ֆրանսիայի նախագահն էլ հայտարարել է, որ Ռուսաստանին ստորացնել չի կարելի, քանի որ գալու է բանակցելու պահը։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։